Ողջույն բոլորին, դուք գտնում եք իմ ալիքում։ Այսօր մենք գնալու ենք Երևան ու շատերդ խնդրել եք, որ ես նկարեմ, թե ինչպես ենք մենք գալիս Երևան, ինչպես ենք պատրաստվում, ինչ ենք անում այսօրվա ընթացքում։ Գրել եք, որ անպայման ես պետք է նկարեմ այս վլոգը, թե ինչպես ենք մենք գալիս Երևան։ Ու այսօր այդ պատմական օրն է, ու ես պետք է նկարեմ, այնպես որ հուսով եմ կհավանեք, գնացինք։ Վերջին անգամ եկել ենք Դենդրոպարկ, մի փոքր մաքուրը չնչենք ու հետո կգնանք Երևան, ճանապարհը կտեսնեք։ Ինչ ես ուտում, ինչ ես ուտում։ Հոկրուս կերդել ասնիկիկա ակիր հո հիմա ես քալում ու երկ եմ լսում, երիկի չգիտեմ ինչ է անում։ Ունես սարքում։ Իմպրովիզացիա։ Կանգնել ենք, հիմա մենք ավտոյի մեջ ենք, գնացել են խանութ, մեզ համով ուտելու բաներ բերեն։ Գնում ենք Երևան։ Գնում ենք Երևան։ Մեր տունիկը մենք իրոքա, իրոք կարոտել ենք, ճիշտ Ստեփանովանում շատ լավ է, շատ հավես ժամանակ անցկացրեցինք, բայց դե մեկա Երևանը ուրիշ է։ Չէ՞։ Ոչ, շատ հեռու է Երևանը։ Արդեն դուք տեսաք մի քանի մի երկու րոպե, բայց մենք հլը արդեն մեկ կես ժամը գալիս ենք։ Մեզ մնաց 3 ժամ, որ գնանք։ Չէ, մեզ մնացել է երևի թե
Մի ժամ, այնց համարյա մի ժամ։ 2 ժամ, հա։ 50 րոպե։ Արդեն մի ժամը անցել է, մնացել է մի 50 րոպե մի ժամ։ Քանի վարկանալ։ Մնացել է մի ժամ կամ 50 րոպե։ Ստեփանավանի վիդեոները նույնպես վերջացան։ Ոչ, Ստեփանավանում ես նկարել եմ մի քանի հատ վիդեոներ, որոնք ես ամենուրի հետ կտեղադրեմ, անպայման գնայեք ու մի երկու խոսքով պատմեմ, թե ինչ արեցինք մեր այս մի քանի օրվա ընթացքում, դուք իհարկե գիտեք, բայց մի երկու խոսքով նկարագրեմ ու ավարտենք։ Կարող եմ ասեմ, որ ուղղակի հիասքանչեր, հիանալի օրեր անցկացրեցինք, շատ լավ էր, տեսանք բնությունը, հետաքրքիր, լավ, կարևոր է, հականախվեցինք, մեր թոքերը հականախվեցին, իրականում շատ-շատ լավ անցավ։ Որ ճիշտ ասեմ, ես հիմա չգիտեմ, կուզենայի էլի այնտեղ մնալ, թե չէ, բայց ամեն դեպքում ես գոհ եմ, որ գոնե այս մի քանի օրը մենք կարողացանք ծրվել, հականախվել, մի խոսքով շատ լավ էր։ Իսկ դուք անպայման չմոռանաք դնել լայքեր ու բաժանորդագրվել իմ էջին, նաև բաժանորդագրվել իմ Instagram-ի և Facebook-ի էջերին, ինքեր կգտնեք բնութագրության հատվածում նաև այստեղ։ Իսկ մենք կհանդիպենք շատ շուտով, պակա։